Veolia գրուպը և Երևան ջուրը ներկայացնում են։ Մաքրագործող, սրբագործող, հավասարակշռող, բժշկող, հրաշագործող։ Այսպես բնութագրում ենք շատ պարզ ու բարդ մի երևույթ, ամենասովորական և ամենաանհրաժեշտ։ Հայերը և ջուրը։ Ըստ կրոնական և գիտական մեկնությունների, ջուրն ամեն ինչի նախահիմքն է համարվում, նաև կյանքի խորհրդանիշն է և նրա գոյության կարևորագույն գրավականը, ֆիզիկական և հոգևոր մաքրության հանգեցնող միակ անփոխարինելի երևույթ։ Քրիստոս ինքը իրեն համեմատում է ջրի հետ, մի կենսական տարր, որը շատ էական է մեր կյանքի և մեր ապրուստի համար։ Եվ ինքը իրեն համեմատում է, որ հոգևոր կյանքի մեջ առավել ևս Աստծուց օգտվել նման է, ինչպես մենք մեր առօրյա կյանքում ջրից ենք օգտվում։ Կյանքի աղբյուր համարվող ջուրը բոլոր ժամանակներում ենթարկվել է գիտական ամենատարբեր ուսումնասիրությունների և փորձությունների։ Պարզվում է, ջրի շատ պարզ բյուրեղիկների տակ անթիվ անհամար գաղտնիքներ են թաքնված։ Փորձենք դիտարկել ջուրը տարբեր անկյուններից։ Ջուրը գուցե մեր շրջակա միջավայրի ամենահետաքրքիր բաղադրիչն է, քանի որ հանդես է գալիս միանգամից մի քանի ֆիզիկական վիճակներում։ Եթե մենք քիմիկոսի աչքերով ուրեմն դիտարկենք ջուրը, նա պետք է կարծես թե լիներ գազային, նորմալ սովորական պայմանների մասին է խոսքը, նա պետք է լիներ գազային, որովհետև մենք ուսումնասիրել ենք Մենդելեևի պարբերական աղյուսակը, այստեղ տարրերը դասավորված են որոշակի իրենց հատկությունների շնորհիվ, եւ մենք տեսնում ենք, որ թթվածնի ատոմի մոտ ձախից կանգնած է ազոտը, որը նույնպես որպես թթվածինը կարողանում է ջրածնային միացություն առաջացնել, ամոնիակ, եւս մեծ ծանոթ միացություն։ Երբ որ համեմատում ենք ծծմբաջրածինը եւ H2O-ն, ուրեմն սա գազ է, կարծես թե ամոնիակը գազ է եւ կարծես թե ջուրն էլ պետք է լիներ սովորական պայմաններում գազային վիճակում, բայց տեսեք, որ նա սովորական պայմաններում հեղուկ է։ Ջրի կարևորությունը մեր գոյատևմանը ապրելու համար, ամենօրյա սովորական ապրելու համար շատ մեծ է։ Եվ այստեղից գալիս է ջրի այն գերնշանակությունը, որը բնաստով մարդը տալիս էր այդ պաշարին հնուց։ Եվ պարզ է, որ այդ երկուսի պարագայում մի կողմից անհրաժեշտությունը եւ սովորական լինելը, մյուս կողմից անհայտ լինելը առաջացրել է տարբեր մոտեցումներ կապված հավատքի հետ, կապված տեսակատարությունների հետ, հետո հարմար է ջուրը։ Կարելի է վերցնել ջուրը, շփել եւ նրան տալ ինչ-որ իմաստ։ Կարելի է խմել եւ օգտակար լինի։ Հայ ժողովրդական շատ հավատալիքներում ամենակարևոր դերը ջրին է վերապահվել։ Մեր պատմության տարբեր ժամանակահատվածներում էլ ջրի զորեղ եւ բուժիչ հատկությունների մասին ավանդապատումները 1-2-ը չեն։ Երբ վախեցած մարդուն բուժելու համար 7 աղբյուրից տարբեր աղբյուրների ջուրն էին հավաքում, դա պետք է արվեր գաղտնի կերպով, ոչ ոք այդ մասին չպետք է իմանար,
Անողները խուսափում էին հանդիպած մարդկանց հետ բառ փոխանակել, զրուցել եւ այլ, որպեսզի այդ ուժը չկորցներ այդ հավատալիքի եւ կամ հիվանդը լվացում էր այդ ջրով կամ մի քիչ խմում էր, իսկ մնացածը ջարդում էին այդ կավի ամանը մի նոր մահացած որևէ հանգուցալի շիրիմի վրա, դրանով իսկ այս հիվանդությունը փոխանցելով արդեն հանդերձալ կյանքում գտնվող այդ Սովորաբար ջուրը չեն խմել մութ վայրերում, հատկապես տան ներսում մութ վայրերում, ջուրը չեն խմել նաև շեման վրա, մտածելով, որ այդ ժամանակ չարագուշակ երևակայությամբ աներևույթ ձեռքերը կարող են խորտակել, խախտել, խաթարել այդ տնտեսության անդորը եւ ծախողումների առաջ կանգնեցնել։ Հայկական մի այսպիսի ավանդույթ էլ կար։ Երբ մարդը հիվանդանում էր, նրա մայրը կամ քույրը 7 աղբյուրներից, 7 ջրամբարից, ծովից բերած 7 ալիքից անխոս ջուր էին հավաքում, բերում տուն, հիվանդին այդ ջրով լողացնում էին, այնպես որ ոչ մի կաթիլ չթափվի, հետո ջուրը լցնում էին կավե ամանի մեջ, բերանն ամուր փակում եւ նետում ծովը։ Եթե խցանը չէր բացվում, հիվանդի ցավը մնում էր նրա մեջ փակված։ Եթե խցանը բացվում էր, հիվանդը փրկվում էր, քանի որ շփվելով հիվանդի մարմնին, ջուրն իր մեջ էր առնում հիվանդությունը եւ խառնվելով նախաստեղծ քաոսը խորհրդանշող ծովի ջրերին, հիվանդությունն անհետանում էր։ Ավանդապատումները Հայաստանի մեկ տարածաշրջանից մյուսն անցնելով դառնում էին ջրի տարբեր հատկությունների մասին իրական պատմություններ։ Շենավանցի Ժոռա Պապիկը հիշում է, որ տարիներ առաջ ամենամոտ ընկերոջ ծանր հիվանդությունն ու անհուսալի վիճակը տխրությամբ էր պատել ողջ գյուղը։ Պարզել ահագին ժամանակ։ Ինչ է, վիճակը շատ ծանր է, լավ է, ադե վիճակը ծանր է, բան չի բժշկից կո ասում գնացել ենք բժշկի, ամեն ինչը տեսել ենք, դեղորանել են բերը, բայց արի տես որ ջուրը չի օգնե։ Բա ինչպես է, ասում մենակ մի բան մնացել, ասում են այս ինչ աղբյուրի ջուր է, շատ ընդիրի ջուր է։ Ժամանակակից բժշկությունը, գիտական բժշկությունը չի նախատեսում որևէ հիվանդության բուժում ջրով։ Այդպիսի մոտեցումներ չկան։ Թող գնան այդ ջրից բերեն, ինչ է խանգարել, ոչ մի բան, այն ջուրը քեզ այնքան է օգնե, որ արդեն քեզ ոդիա կանգնեցել է, զգում ես արդեն ես ոնց եղավ։ Պատական չի չէ որ մեկը հանկարծ ինչ որ սիրտը վատանում, բայց ջուրտվեք, անփակ այդ խոսակցությունը գն հիվանդին է բուժում ջուրը։ Այ ուրիշ բան, որ եթե մարդը ջրազրկված է եղել, ինչ որ հիվանդություն բերել է իրեն, օրինակ, այսպես ասենք, դիսբակտերիոզների ժամանակ եւ էնտերիտների ժամանակ կարող է լինել բավականին լուրջ լուծ։ Լուծի ժամանակ մարդը կորցնում է հսկայական քանակով ջուր եւ աղեր։ Իհարկե այդ մարդուն ուղղակի ջուրը պետք է լրացնել օրգանիզմում, դա կարող է կատարվել ինչպես խմելու ձևով, բայց հրատապ դեպքերում ուղղակի այդ ջուրը կաթիլային ձևով, ինֆուզիայի ձևով միացվում է եւ մարդը ստանում է ուղղակի ջուրը, հեղուկները, էլեկտրոլիտները ստանում է ուղղակի այդպիսի սրսկման ձևով փաստորեն։ Իրոք այդ մարդու համար հեղուկը, ջուրը հանդիսացավ բուժում։ Այլ հարց է թե գիտական տեսանկյունից որքանով է բացատրելի, որ հասարակ աղբյուրի հասարակ ջուրը կարող է մարդ բժշկել։ Ինչ անուն էլ որ ունենա այդ երևույթը, այն ակնհայտ է այնքանով, որքանով մարդիկ, ովքեր տեսել եւ զգացել են ջրի բժշկող հատկությունը։
Մեր սարի դոշն մի հատ գրոդ հաղպուր կասեն, առեջ վար սով սրադություն կդեր ժողովորդի վերեն, ժողովորդ օչիլ, անիz, լսած կաս, օչիլ ու անիz, ժողովորդի վերեն կար, վեն սաբոն կար, վեշպան կար, լվանի, ժողովորդ մնին կղդի մեջը դենզ, ուգը գրոդին ժողովորդ վերք եղեր վերե հուրանց, դիթին իդ վերշն մի խատ Ընին սար հաղպուրա էլ դուսուս, շատ պաղա, կտագլոզնին թե կնիք, թե տղամարդ մդնին էդ հաղպերի մեջն, լողգնին դելնին, կասին մերնին թել գոյնա ես վերքն եթա, յարեք եթա վրավի մեզի, էդ պաղ հաղպերի մեջ մդին սրսպին, մեր գորմներ արդեն ադոնց ջանի վրավի յարա մարեն տեթեր։ Մենք մեր սեբական սարում աղբուր ունենք, մեր բարբարով ասած չոչ աղբուր, մեր հիվանդ լինելու դեպքում, իհարկե մեր պաբերից եկած պատեր, հիվանդի պահանջով մենք պետք է ցին նստենք, գնայինք սարից չոչ աղբրից ջուր բերենք հիվանդին խնդրենք որպես բուժիչ միջոց։ Այդ 7 աղբերները վար կասենք 7 տարին մի խետ ելնի, տարբեր ագունքներից է ելնի, և խմելուն, և ասենք լվացվելուն, և ամեն ինչն, հիվանդ մարդիկ տետանը տենք օգտագործենք լավանան, և պարարիչ ասենք, բորոդ մարդիկ են, դենց մարդիկ չետան կլավանան, եդ աղբերի ջրից վերին, բայց 7 տարին մի անգամ ատուս կտա։ Էդի սուրբ հա, էդի վար 7 տարին մեկնա գայդնա բերվիք է։ Հայաստանի տարբեր տարածաշրջանների բնակիչները նկատում են, որ բազմաթիվ այլ միջոցներով անարդյունք բուժվելուց հետո մարդիկ դիմել են ջանթաս, սալով, ծաղկավանքի, չռան, յոթ և այլ բուժիչ աղբյուրների ջրերի օգնությանը։ Ընդ որում աղբյուրներում բուժվում էին ամենատարբեր հիվանդություններ, նյարդային համակարգի խանգարումից մինչև չբերություն։ Պատմում են, որ գյուղի հիմնադրումից հետո գյուղի գաղթական տերդերը, տեր Հովանես Յոնջալեղցին, որը մեր գյուղի ափրեի տոհմից էր, զավակներ չի ունեցել, կնոջ ոչ պտղաբերության պատճառով։ Համագյուղացիները խորհուրդ են տվել իրից կուն, այսինքն տերդերի կնոջը, որպիսի նա գնա Արագած սարի յայլաները եւ այնտեղ խմի սալով աղբյուրի ջուրը 7 անգամ, 4 անգամ կարնանը եւ 3 անգամ աշնանը։ Տերդերի կինը կատարում է գյուղացիների պատվիրանը եւ 7 տարի հետո, խորհրդավոր 7 տարի հետո նա պտղաբերում է եւ ունենում է 3 ժառանգներ։ Քաղաքաբնակների համեմատ գյուղում բնակվողների երկարակեցության եւ առողջության գաղտնիքը կապում են աղբյուրների սառնորակ ջրերի ազդեցության հետ։ Այսօր սա զարմանում են, թե ինչ 87 տարեկան մարդը այսօր կարող է ոտքով քայլել, կարող է ֆիզիկան, մինչև ֆիզիկական աշխատանք եմ անում։ Եվ ես ջայլի հետ այսօր հավասար մակարդակով աշխատում եմ։ Ստեյքյան դա իմ ապրած օրերն ջրի ալագազի մաքուր սառնորակ ջրի օգտագործման արդյունքն է։ Կամ մեր աղբյուրների ջուրն է իսկապես հրաշագործ, կամ մեր հավատն է ուժգին։ Իսկ բժշկության մեջ հայտնի է պլացեբոյի երևույթը։ Ասել է, թե դեղերի 80%-ի դրական ազդեցությունը ուղիղ համեմատական է այն ընդունողի դրական տրամադրվածությանը։ Եթե ես ջուրը իրոք հավատում եմ, որ խմում եմ եւ կօգնի, նա օգնում է, բայց ոչ թե ջուրն է օգնում, այլ իմ հավատը ջրի միջոցով։ Ներշնչանք, թե իրական բժշկում։ Անկախ ժողովրդական հավատալիքներից ու ներշնչանքի ազդեցությունից մարդն առանց ջրի իսկապես գոյատևել չի կարող։ Թեկուզ հենց այն պարզ պատճառով, որ ինքը մոտ 80%-ով ջուր է։
Լինելով լուծիչ, նա շատ դեպքերում կարգավորում է այն բոլոր process-ները, որոնք տեղի են ունենում օրգանիզմում։ Օրինակ, ես ասեմ, որ երբ որ մի կարողա ջերմություն անջատվի քիմիական process-ների, օքսիդացման process-ների արդյունքում, լինելով լուծիչը այդ ջերմությունը կարծես թե մեղմացնում է ջերմաստիճանի բարձրանալը։ Նա վերցնում է ոնց որ իր վրա։ Հենց դրանով է բացատրվում, որ ամառը շոգ ժամանակ մեզ ավելի շատ ջուր է պետք, մոտավորապես 1.5-ից 3 լիտր օրը ջուր դրսից մարդը պետք է ստանա, ինչ է լինում, եթե ջուր չկա, 7 օրվա մեջ օրգանիզմը մահանում է։ Յուրաքանչյուր երկրի համար ջուրը, բացի համընդհանուր նշանակությունից, իր ինքնատիպ ընկալումն ու խորհուրդն ունի։ Հայկական շատ ծիսակարգերում ջուրը կարևոր դերակատարում ունի։ Եթե մահացել է մեր գյուղացիներից որևէ մեկը, նրա դիեն նաշով տեղափոխել են գյուղի Սուրբ Աստվածնցգալ եկեղեցին։ Թաղումից առաջ Պարդադիր նրա դիակը անցկացրել են Գեղարոտ Դալիչայ գետի վրայով եւ ընդունել են այն հետևությունը, որ ջուրը ընդհանրապես մաքրագործել սրբագործել է նրա մարմին ու հոգին եւ հանգուցյալը լրիվ անապագան վիճակում թաղվել է հայրենի գյուղի գերեզմանատանը։ Հուղարկավորության արարողությունից հետո մարդիկ անպայման լվացվում են, ձեռքերը լվանում են ջրով։ Այդ սովորությունը խստիվ պահպանվում է ցայսօր, որը ըստ ժողովրդական հավատալիքների հուղարկավորության թափորի մասնակիցներին պաշտպանում է մեռել կող լինելուց, այն կողմյան աշխարհի վտանգից եւ մաքրագործում է նրանց։ Իսկ հայ քրիստոնյայի առաջին հանդիպումը ջրի հետ տեղի է ունենում ծնվելուց անմիջապես հետո, երբ եկեղեցական կանոնակարգի համաձայն, մինչև կյանքի 8-րդ օրը երեխան մկրտվում է մեռոնով օծված ջրում։ Յուրաքանչյուր քրիստոնյա ծնվում է եկեղեցու արգանդից, որը մկրտության ավազանն է, որի մեջ լցված է ջուրը, եւ այդ ջրով լվացվելով մկրտողը մաքրվում է ադամական մեղքից, անհնազանդության մեղքից, որ մեր նախահայրերը գործեցին դրախտում։ Աստված հայտնության Սուրբ Ծննդյան տոնին կատարվում է ջրօրհնեքը։ Օրհնված ջուրը բաժանվում է մարդկանց, որպես չարը խափանող, բժշկող ու մաքրագործող։ Այդ օրհնված ջուրը ոչ մի կաթիլ չէր կարող թափվել, գետին չէր կարող ընկնել, այսինքն դա սրբություն էր, որ ամեն մեկը, որը գնում էր այդ ծեսին մասնակցելու կամ ներկա լինելու կամ նայելու, դրանք այդ ջուրը այսպես սրբությամբ տուն էին տանում։ Ընդհանրապես օրհնված ջուրը, որը վերցնում ենք եկեղեցիներից, միշտ օգտագործում ենք բժշկության համար հիմնականում, որը որ անձ ուղղակի ըմբում է այդ ջուրը այն հավատով եւ վստահությամբ, որ Աստված այդ ջրի միջոցով իրեն պիտի բարի ապաքինում պարգևի եւ կազդուրում, որով որ պիտի նորից անձը վերադառնա իր առօրյա կարգին կյանքին։ Փրկիազատ երևել եւ աներևույթ թշնամույն արժանավոր յակության փառավորելը սայր եւ սորթ եւ սուրբ ոգի Դավիթյանս։ Իսկ ինչու ջուրը։ Մի շարք գիտնականների առաջ քաշած վարկածի համաձայն ջուրն ունի հիշողություն։ Այն զգում է, փոփոխում է կառուցվածքը իր հանդեպ տածած վերաբերմունքից եւ զգացմունքներից։ Ջրի հատկությունները, ջրի հիշողությունը մարդիկ շուտվանից գիտեին, այտենց հասկացողություն կա, իզոտերիկ գիտելիք, այսինքն գիտելիք, որը այսօր գիտությունը չի կարող բացատրել։ Միգուցե դա է պատճառը, որ օրհնված ջուրն իր մեջ ներառելով Աստծո զորությունը, փոխանցում է այն հավատացյալներին։ Մենք հավատում ենք եւ որ Աստված իր օրհնությամբ իրապես սրբագործում է այն եւ բազում վկայություն ունենք այդ սրբագործման, որը որ ջուրը, որը բերվել է եկեղեցի եւ օրհնվել է, իսկապես առիթ է եղել փոխանցելու
որևէ անձի, ով որ օգտվում է այդ ջրից, ով որ ըմբում է այդ ջրից, Եվ դա սկսում է ազդել օգտագործող մարդու վրա եւ բուժում է։ Այդ ջրի այդ հատկությունը շատ կարեւոր է եւ պետք է հաշվի առնել, որ ջուրը ոչ միայն բարին է հիշում, այլ եւ չարը։ Հայ կրոնական եւ ժողովրդական շատ տոներում ջուրն անփոխարինելի դեր ունի։ Ջուրը սկիզբ, ջուրը կյանք ու ջուրը սեր։ Հենց այս խորհուրդն է ընկած երիտասարդների հովանավոր Սուրբ Սարգսին նվիրված տոնի հիմքում։ Այս տոնի բաղադրիչներից մեկը աղի բլիթն է, որն ուտում են չամուսնացած երիտասարդները գիշերը ապագա զուգընկերոջը տեսնելու նպատակով, իսկ կյանքի ընկեր դառնում է նա, ով մեկ բաժակ ջրով հագեցնում է երիտասարդ տղայի կամ աղջկա ծարավը։ Եվ չեմ լսել, որ մեկը պատմի, թե երազումս այդ աղջիկը ինձ վարդ տվեց կամ խնձոր տվեց, հիմնականում ասում են ջուր տվեց։ Անմիջապես ջրով խորհրդանշվող եւ հայերիս համար ամենասիրված ժողովրդական տոներից է Վարդավառը, որը նշվել է ամառային արևադարձին, տարվա ամենաշոգ օրը։ Կրոնական տեսանկյունից այս տոնը խորհրդանշում է Աստծո եւ մարդկության հաշտությունը, իսկ ժողովրդական ավանդույթի համաձայն այդ օրը ջուր էին ցողում արփունքի հասած աղջիկների ու պատանիների սիրո կրակը խաղաղեցնելու նպատակով։ Այսպիսով ջուրը նաեւ համայնքի կյանքը կարգավորող, հավասարակշռող նշանակություն է ունեցել։ Ծեսը մի տեսակ նվիրում է նաեւ ջրի պաշտամունքին եւ այսօր մենք դեռ դրա, այսպես ասած, էլեմենտները տեսնում ենք, որոշ տարրեր տեսնում ենք նույնիսկ այսօր, երբ ասենք Վարդավառի տոնին ջուր են ցողում իրար վրա։ Դրանով մեկը մյուսին ցանկանալով հաջողություն, առատություն, առողջություն եւ գալիք, այսպես հաջողություններ։ Ջրի հիմնական գործառույթները հայերի տոներում եւ ծեսերում սրանք էին թերևս. քշել բոլոր աղտեղությունները, չարիքը, հիվանդությունները, մաքրագործել, սրբագործել, պարգևել սեր ու բարություն։ Ջուրը մեր երկրի համար, բացի խորհրդապաշտական բնույթից, նաև նյութական օգտակարություն ունի։ Բավական է նշել, որ այժմ Հայաստանի երկրագործության գլուխգործոց հայկական հանրահայտ կոնյակի փոքրիկ հայրենիք համարվող Արարատյան դաշտավայրը տափաստան կմնար, եթե տասնամյակներ առաջ նրան օգնության չհասներ Սևանա լճի ջուրը։ Մեր լեռնային պաղ ու զուլալ ակունքները սնել են ոչ միայն բարեբեր հողը, այլև այն կերտողներին, ովքեր իրենց երախտիկն են մատուցել ջրին, իրենց երգերի, տաղերի եւ այլ ստեղծագործությունների միջոցով, հայ բանահյուսության մեջ ստեղծելով ինքնատիպ մի թեմատիկա։ Պարբե մատեցի 4 աղջիկով բուժերով գալիս էին պատկերացնում եք իրենք իրանց ինչի բանը անուշը չեք որ սենց գնում են սենց ամպիտակին ջուրն է գալիս նո շետալիս պերպերում էնում յարն է նստած լալիս հոնքուր են սարում գնում էին բոլորը գնում են պատկերացնում ջրերը կժերը դրած այնքան չեն եթում որ
ջրերը բերեն, այն չկան, որ լեռների մեջ ուզում են իրանց սիրած հովիվներին տեսեն, իրանց տեղի տեսեն։ Չորս աղջիկներ կգալիս են, դու տեսնես, թե ինչպես են պարում իրանք, գովքը երգում են ձեռքերով, ջրի գովքն են երգում, գիտեք, լալարիլա կժին անում, լալարիլա, ջրի գովքն է երգում, հասկանում եք։ Ընդհանրապես ժողովրդական կամ աշուղական երգերում հայրենիքի ջուրն անուշ է, պաղը, քաղցր ու զուլա։ Բայց եւ պետք է ընդունել, որ այս ջուրը իր համային հատկանիշներով եւ իր ազդեցությամբ տարբեր է մեկ շրջանից մյուսը։ Ջիվանու հայրենի ջուրը քաղցր է, քան նռանգինին, իսկ Շերամը շեշտում է, որ իրենց ձորի ջուրն է անուշ։ Աշուղ-աշոտի համար իր վարդանավարդ աղբյուրն իր կարոտի զրուցակիցն է, իր ձեռք բերած զուլալ արժեքների կրիչն ու աղբյուրը։ Ընդհանրապես, գիտեք ինչ, ամեն մարդ կարող է իր ջուրը գովքը երգի, քանի որ ես երևանցի եմ, ես իմ Երևանի ջուրն եմ գովում։ Կենսաբան գիտնականներն ասում են, որ մարդու օրգանիզմն իր բնիկ ոստանի ջրի կարիքն ունի։ Մենք ունենք շատ հանքային շրջաններ, որտեղ բնական ջրում բնական պարունակությունները ավելի բարձր են, քան միջազգային ընդունված սահմանային թույլատրելի խտությունները։ Այսինքն կան բավականին լուրջ նյուանսներ, բայց իհարկե ամեն մարդու համար իր ծնե բնակավայրի ջուրը թվում է ամենահամով ու քաղցրը։ Այսօր հայերը կարող են հպարտանալ, որ իրենց ծորակներից վայելում են այն ջուրը, որը ողջ աշխարհը համարում է ամենավորակյալներից մեկը։ Ջուրն առատորեն վարձատրում է մարդուն իր հանդեպ տածած սիրո ու հարգանքի համար։ Սակայն վերջին տարիներին ջրի հանդեպ վերաբերմունքը փոխվել է։ Գնալով իրադրությունը սրվում է, ճիշտ է, ջուրը համարվում է վերականգնվող ռեսուրս, ի տարբերություն նավթի կամ ածխի, բայց գնալով ջուրը սակավում է։ Եվ այստեղ շատ կարևոր է մտածել, մաքուր պահել բոլոր ջրային մեր ավազանները եւ մյուս կողմից մտածել ինչպես անել, որ ինքնամաքրման այդ գործընթացը ջրի ուժեղանա։ Մեր ժողովուրդը ջրի նկատմամբ ունեցել է բացառիկ վերաբերմունք, սրբացրել է ջուրը։ Եվ պաշտել եմ որպես սրբազան մասունք։ Այսօր եթե դուք տեսնեք, մարդիկ գալիս են հանգիստ անցկացնելու, մարդիկ գալիս են օրը անցկացնելու, ջրի ձայնը լսելու եւ թողում են զիբլանոց։ Դա ցավալի է։ Խոսում այն մասին, որ մենք դեռ չգիտենք մեր կարևոր նվիրական այդ գանձերը, այդ հնությունները պահպանել ինչպես հարկն է։ Մարդուն պետք է ստեղծել այնպիսի իրադրություն, որովհետեւ նա հասկանա, որ ջուրը հարգանք է պահանջում։ H2O բաղադրության շուրջ կատարած գիտական ուսումնասիրությունները կարելի է հաշվել հարյուրավոր հատորներով։ Ինչքան շատ ենք հետազոտում, այդքան ավելի շատ հարցեր են առաջանում։ Ինքը ուսումնասիրված չի եղել այս հնարավորությունների։ Ոչ բոլոր գաղտնիքներն է ջրի բացահայտված մարդու կողմից։ Ու մինչ բացահայտվում են գաղտնիքներ, ջուրը շարունակում է հոսել, իր մեջ ամփոփելով վայրկյաններ
ժամեր, տարիներ ու դարեր, դարեր։ Իսկ ինչ է ջուրը։